Ողջույն. Հայաստանը կանգնած է մի շարք սկզբունքային հարցերի վերաբերյալ խորքային քննարկումների եւ դիրքորոշումների ձևավորման հրամայականի առաջ։ Այդ խնդրի լուծման ուղված ջանքերի փոխարեն Հայաստանը թաղվել է մեդիա մանիպուլյացիաների եւ փորձագիտական պարզունակ էպատաժի ճահճում։ Դա ճահիճ է, որովհետեւ այդ մանիպուլյացիաներն ու էպատաժը հայ ժողովրդի երկու ոտքից կախված քարեր են, որոնք քաշում են ներքև թույլ չտալով ձևավորել առողջ քննարկումների այն միջավայրը, որի արդյունքում էլ կձևավորվի սկզբունքային հարցերի շուրջ հայկական դիմադրության սցենարների համախումբը։ Հայաստանին պետք է ոչ թե մեկ դիրքորոշում, այլ հենց սցենարներ եւ դրանց գործարկման, դրանցով խաղալու ինստիտուցիոնալ սխեմատիկ կարողություններ, բայց դրա համար Հայաստանին պետք է նվազագույնը երկու բան. ազնավորված կամ խմբակային ընկալումների ձեռք մեդիա փորձագիտական նվազագույն մասշտաբ ունեցող միջավայր եւ քաղաքական ուժեր, որոնք այդ միջավայրից կցանկանան ստանալ ոչ թե այսպես ասած չգրված կամ չգրանցված կուսակցական ադեպտներ, այլ դիտարկեն այն մտքերի գաղափարների սնուցման աղբյուր իբրև իրենց դիրքորոշումները մշակելու, ամբողջացնելու համար։ Խնդիրը հերթական անգամ ամբողջ հասակով հառնեց նոյեմբերի 9-ին իբրև թե սպասվելիք Երակոմ երկու փաստաթղթերի ստորագրման մասին անանուն տեղեկատվության հրապարակումից հետո։ Յուրաքանչյուր այդպիսի հրապարակումից հետո պարզ է դառնում, թե քաղաքականապես որքան որբ է հայաստանյան հանրությունը։ Հիշենք հայտնի հայտարարությունը. Հայաստանը որբի գլուխ չէ, որ վերագրվում է Վազգեն Սարգսյանին։ Դժբախտաբար առնվազն տեղեկատվական անվտանգության մակարդակում ակնառու է դառնում, որ Հայաստանը որբի գլուխ է, որի հետ արտաքին ու ներքին մի շարք սուբյեկտներ կարող են տեղեկատվել փորձագիտական մակարդակում անել ինչ ուզում են, որովհետև Հայաստանում ընդնանում է ոչ թե պետականության մարտահրավերների եւ խորքային խնդիրների քննարկում, այլ այսպես ասած ֆուտբոլային երկրպագություն, մեկը երկրպագում է այս ուժային կենտրոնին, մեկը այն, ու արդեն նշանակություն չունի, թե ով է երկրպագում շահախնդրորեն, իսկ ով միանգամայն անշահախնդիր եւ անկեղծ։ Հետևանքը նույնն է, այսինքն խաղից դուրս է մնում Հայաստանը, որովհետև Հայաստանին խաղացող դառնալու համար պետք են խորքային քննարկումները, ոչ թե կեղծ կամ անկեղծ երկրպագությունները, առ այն թե կողմնացույցի որ ուղղությամբ է հայկական պետականության փրկությունն ու ելքը, որ ուղղությամբ են մեր դաշնակիցները կամ թշնամիները, միջդեռ դաշնակից կամ թշնամի սահմանելու, դիտարկելու համար պետք է նախ հասկանալ սեփական շահերը ժամանակային բազմաշերտ մակարդակում, կարճաժամկետ, միջնաժամկետ եւ ինչու՞ չէ երկարաժամկետ։ Միջդեռ այստեղ է, որ բախվում ենք հայկական հանրույթի Աքիլեսյան գարշապարին, միջնաժամկետից այն կողմ, որևէ դիտարկման եւ ռազմավարական ծրագրավորման անընդունակության կամ անկարողության։ Ի վերջո, հենց սա է եղել հայկական նորանկախ պետականության գլխավոր խնդիրը, որ հանգեցրել է ծանրագույն եւ քայլ առ քայլ ծանրացող հետևանքի, երբ այլևս մնում էր հուսահատ կռիվը աշխարհակաղակական փակուղում, որին էլ հաջորդում է արդեն հանրությանը հուսահատեցնող կռիվը, թե ով է մեղավոր ստեղծված իրավիճակի այդ օրինակ զարգացման եւ այդ օրինակ հետևանքի համար։ Ինչպես դուրս բերել հայկական հանրությանը քայքայիչ հուսահատության եւ պարզունակ երկրպագության ակցանից եւ ձևավորել սառը եւ հաճախ թեկուզ դառը, սակայն իր ռացիոնալության ու պրագմատիզմի մեջ խիստ անհրաժեշտ ու չափազանց օգտակար քննարկումների միջավայր։ Անկասկած է, որ այդ հարցի պատասխանը գտնելու համար խիստ անհրաժեշտ եւ չափազանց կարեւոր է նոր քաղաքական վետախավի ձևավորումը։ Այսօրվա համար այսքանը, մնացեք բարով, կհանդիպենք։